Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիա հաղորդաշարը, ես Սաթեր Միքայելյանն եմ եւ ներկայացնեմ այսօրվա հյուրին։ Այսօր ես տաղավարում հյուրն կալել եմ մասնագիտությամբ մարքեթոլոգ Հայկ Ղազարյանին, ով ապագա community ընկերության համահիմնադիրն է։ Ողջույն։ Այո, ձեզ։ Ինչ է ապագա community-ն, հա, մենք այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր թեմայի մասին, ու ըստ էության մի բանի մասին, որ բազմաթիվ անգամ անդրադառնանք, բայց հիմնականում բնապահպանական տեսանկյունից դա աղբի վերամշակումն է։ Սովորաբար դրանք սոցիալական նախաձեռնություններ են լինում, կամավորական, բայց իհարկե գիտենք, որ աշխարհում ընդունված մոդելը, մոդելներ կան, որով աղբի վերամշակումը կարող է դառնալ նաև բիզնես։ Եվ այսօր հենց այս ֆորմատով ենք խոսելու։ Հայկ, հետեւյալից սկսենք, այն նախաձեռնություն դու պատմում էիր, որ 1.5 տարի առաջ ես վերադարձել Կանադայից մշտական բնակության Հայաստան։ Առաջին բանը փաստորեն ինչը քեզ այստեղ մտահոգել է, դա աղբներ։ Մտահոգել է, այո, որովհետև ձեռս չէր գնում պլաստիկը թափել հասարակ աղբը, ու անջատված կուտակում էի սառնարանից ձախ կողմը, սենց մի հատ մի բլուր պլաստիկ էր հավաքվել, ու չգիտեի ինչ անել այդ պլաստիկի հետ, ու տենց Facebook-ներով եւ այլն գրեցի, այդ կան մի հատ գրուպա կա, Armenia Repat Armenia, Armenia Repatriates Network, ընդդեմ գրեցի, ասի ինչ կարամ անեմ պլաստիկը, ասին ոչ մի բան, բայց մի հոգի նշեց Սեդրիկին ու Միշային, որ հիմնադիրներն են, իրանց հետ հանդիպեցի հաջորդ օրը, ու մոտ մի շաբաթ հետո արդեն սկսել էինք աշխատել այս կազմակերպության վրա։ Շատ լավ։ Երևի մարդիկ, ովքեր հաճախ լինում են Մերկելյան ինստիտուտի տարածքում, տեսած կլինեն Smart ապագա վերամշակման տարան, որը հենց ձեր արտադրությանն է, այնտեղևս մեկ օրինակով է, բայց փաստորեն նախատեսում եք, որ պետք է թերևս սկզբի համար Երևանը եւ հուսամ նաեւ ամբողջ Հայաստանը ծածկել այդ տարաներով։ Ինչ է տարան իրենից ներկայացնում, ինչ է Smart ապագան, ոնց է աշխատում։ Հա, ասեմ, դե Smart ապագա տարայից առաջ մենք իրականում մատուցում ենք ծառայություն, որ այն մարդիկ, ովքեր կամ կազմակերպությունները, ովքեր պատասխանատվություն են զգում իրանց աղբի հանդեպ, համարման վերամշակվող աղբի հանդեպ, կարային բաժանորդագրվեն, ու մենք գալիս ենք ու դեռ գալիս ենք իրանց տարածքից, իրանց դրան մոտից, տանում ենք իրանց վերամշակող ապրանքները, աղբերը։ Բայց հասկացանք, որ թեկուզ չնչին գումար է դա, բոլորը չեն, որ համաձայն են կամ չեն պատկերացնում, որ դրա համար փող պետք է տալ, որոշեցինք, որ լավ, ուզում եք անվճար լինի, օքեյ, թող անվճար լինի, ստեղծեցինք այս Smart ապագա տարան։ Smart ապագա տարան, եւ որ լինեն Երևանում 21 հատ, ինքը աշխարհում լինելու է առաջի ինքնակայուն հարթակը վերամշակող աղբի լոգիստիկան անելու համար, այսինքն ծառայությունը անելու համար, որպեսի անձը կարա մեջը թափի իր պլաստիկ այս պահին, հետո նաև կարա լինի թուղթը ապակին, ու ստանա ինչ-որ խրախուսանք, ինչ-որ պարգև, միավորներ, այդ միավորները կարա դարձնի զեղչեր կամ նվերներ տարբեր մեր հետ համագործակցով կամպանիաների հետ, ընկերությունների հետ, եւ ինքը այդ տարան ինքը կարա նաև եկամտաբեր լինի, որպեսի ինքն իր աշխատանքը ոնց որ թե ապահովի, ինքը ունի ունենալու է մինչև 5 տարբեր եկամտաբեր, ասվում է, այսինքն առաջինը ինքը իր մեջ կարա հավաքի այս պայն մինչև 15 կիլո պլաստիկ, եւ որ մեջը պրեսել դնենք կարա մինչև 30-40 կիլո պլաստիկ հավաքի, կիլոն մոտարպես 100-120 դրամ է պլաստիկի, որը ու դադարկելի իրա մոտարպես 800-ից 1000 դրամա, որ ինտպատ մատմացկան անենք, շահույթ ապեր, հետո իրա վրա կարանք ու արդեն սկսում ենք գովազներ կպցնել, այսինքն այդ գովազնել էլ ամսեկան գումար բերում, նաև հավելվածը, որով այդ կանտեյները տարան բացում են, ինքն էլ կարա մեջը գովազ դնել, օրինակ, եթե մի կիլո պլաստիկ եք բերել, պետք է ստանաք 1000 միավոր, բայց եթե հնարավորություն կունենաք մի հատ գովազ նայել 10 վայրկյանոց, 15 վայրկյանոց, որ ձեր միավորները կարա բազմապատկի, հիմա դուք կարող որոշեք նայել այդ գովազը կամ չնայել այդ գովազը, խնդիր չկա, բայց եթե նայում եք համ եկամտաբերում կազմակերպությանը, համ ձեր միավորները բազմապատկվում են, կարող ավելի շուտ ձեր այդ նվերը կամ զեղչը ստանաք մեր համագործակցող կազմակերպություններից։ Շատ լավ, այսինքն ես քաղաքացի, բերում եմ պլաստիկ, երևի նախապես ունենում եմ հաշիվ,
պետք է հարտակում կայքում հավելվածում կամ կայքում հավելված ոնց է կոչվում հենց smart-ապագա հավելվածը դեռ գոյություն չունի ինքը web app-ը այսինքն կայքն է որ հավելվածի տեսքով է ինքը գրանցվում եք այս 2 րոպեա ձեր տվյալները դնում եք ինքը ձեզ տալիս է QR code QR code-ը սկանավորում եք սարքի աջ կողմում ինքը մտածում է մի maximum 8 վայրկյան բացում է եթե գիտի որ հենց ձեր blacklist չեն կարի որտեղ մեջը ցեմենտի պարկ է գցե կամ ինչ-որ բան որ անց 3 4 4 1-ը գցես تنس լրվեց այդ սարքը սկանավորում եք ինքը բացվում է մեջը թափում եք ձեր պլաստիկը փակվում է 20 վայրկյան հետո կամ կանաչ կոճակն է սեղմում ինքը փակում է կշռում է թափում է իր այդ ուր որ ինքը կուտակում է պլաստիկը ու ձեզ ուղարկում է ձեր միավորները Ահա, եւ ես այդ միավորներով կարողանում զղջ ստանալ գործընկեր կազմակերպություններով, որոնք այս պահին կան, կան մոտավորապես 30, բոլորը չեն, որ ակտիվացրել են իրանց զղջերը։ Հիմնականում Namaste Yoga Studio-նա, Ecologic Life, էկոլոգիական ապրանքներ են ծախում։ Կա Թոնդրակ արշավա ակումբը եւ այլ ուրիշ կան։ Տարբեր ծառայությունները, որտեղ կարելի է զղջ ստանալ։ Ասենք կարակ, եթե 9 կիլո պլաստիկ եք վերամշակել, կարակ մի ամիս անվճար յոգա պարապեք Namaste Yoga Studio-ում։ Դե 9 կիլո էլ ինչ պետք է անես, երևի կազմակերպություններին է դա ավելի։ Կազմակերպությունը չէ, մարդ կա, որ ասենք արդեն 50,000 միավոր է հավաքել, որ վատ չի։ Շակումա 50 կիլո պլաստիկ է վերամշակման հանձնել։ Ինչն է հետաքրքիր, այ դարձյալ նախաձեռնություն պարզեցի, ինձ թվում է, որ կոնտեյները որևէ այլ երկրում արտադրված է եւ ուղղակի ներմուծվում է Հայաստան եւ ուղղակի մոդելն է Հայաստանում, հա, բիզնես մշակված, բայց փաստորեն ոդքից գլուխ եւ hard եւ soft-ը, այսինքն եւ ծրագրային ապահովումը եւ ինքը տարան պատրաստված է Հայաստանում, ինչը եւս հրաշալի է։ Դե մեջը կան մի քանի փոքր մասեր, որ ստեղ չեն արտադրում, դժվար է, էլի Հայաստանում են տատարել, բայց այո, մենք իրականում շատ մեր բախտը վերես, որ լակատը համաձայնվեց այս առաջի արկղը պրոտոտիպը մեր համար սարքել, սոֆտն էլ մի մասը իրան գրեցին, մի մասը մենք ենք գրե, արշակը ու իրոք ինքը պրոտոտիպի համար շատ-շատ լավ է աշխատում։ Դե լրվում է, տենց բարբերաբար 2 օրը 1։ Գրում ենք, մենք sense մեջը ասենք շատ-շատ են խցկում, եկել մի sense շիշը լրվեց, փչացավ, դինենք բացենք, սարքենք, բայց դա նորմալ է։ Չէ, որպես պրոտոտիպային տարբերակ։ Պրոտոտիպային շատ լավ է։ Երբ եք պատրաստում այ 21 նմանա տարատեղադրել Երևանում եւ ըստեղության ծածկել հնարավորին, ու առնվազն կենտրոնը կծածկեք միանշանակ։ Դե եթե մեր ուզելով լիներ 3 կանեինք, բայց դժբախտաբար այդ սարքերը բավականին թանկ են, ու մենք հիմա մշակում ենք նոր դիզայն, որ շատ ավելի էժան կլինի, բայց որպեսի այս արկղները կարողանանք տարբեր տեղեր տեղադրել, պետք են հովանավորողներ։ Հովանավորողը ինքը այն կազմակերպությունն է կամ անհատը, որ պատրաստ է այդ ոչ թե մենակ սարքի գումարը տալ, այլ green zone ենք մենք սարքում, այսինքն ամեն մի արկղը մյուսից մոտավորապես 500 մետր մի կիլոմետր հեռու է ալնելու, ու այդ 500 մետր ռադիուսինգը green zone-ը համարվում, ու այդ արկղի վրա դրվում է հովանավորողի լոգոն լատունից sense plaque-ի վրա, նաև իր գովազդը, գովազդը նաև մեր հարթակում, մի հատ բան ենք տալիս, սերտիֆիկատ ենք տալիս, կանաչ ժաբավեն ենք մի հատ կտրում, sense ու 3 տարվա ընթացքում մենք գովազդ ենք անում, որ այս կազմակերպությունը ինքը ոնց են ասում corporate social responsibility CSR այո, այդ սոցիալական կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն։ Ահա, այդ ինքը գումարը դրելա, որպեսի ոնց որ թե այդ ցույց տա, որ այդ իր սոցիալական պատասխանատվության շոշանակը։ Բայց ինչն է հետաքրքիր, որ մենք նաև այդ կազմակերպության հետ կարանք կիսվենք եկամուտը արկղի։ Հա, հա, հա։ Այսինքն 3 տարվա ընթացքում մենք այդ գովազներից եկած գումարի մի մասը տալիս ենք հովանավորողին, որպեսզի ինքը իր ներդրած գումարը կարողանա ինչ-որ մասով հետ շայի, պլյուս այդ գովազդային value արժեքը, որ մենք ստեղծում ենք, էդել սաղ իրա հետ մոտ մի $5,000 ինքանք հետ են ստանում ու իրանք ներդրած կլնեն մոտարպես 3,5-4,000 $։ Այսքան ոչ մեր ֆինանսապես է ձեռնտու, այլև դու մասնակից ես լինում մի մեծ գլոբալ փոփոխության կո երկրում։ Ոչ մենակ էդ, այլ եթե հաշվենք դոլարով էկոլոգիական լավությունը, որ կատարում է այս կոնտեյները 3 տարվա ընթացքում մոտարպես 10-ից $12,000 է։ Այսինքն CO2 այդ ամեն ինչը, որ ոնց որ թե
Ինչ բարդա է դի հաշվել, բայց եւ որ հաշվում ես, թե դրամը ուզում ես արծի բանաձևի մեջ ինչն եք ներառում։ Բանկա, գումարկա ասոցիացված ամեն մի կիլո պլաստիկը, որ վերամշակվում է, ինչքան է նվազեցնում բան այդ վատ բաները, արտադրանքները կամ այդ CO2-ն ամեն։ Այսինքն 3 տարում 1 տարի կոնտեյները մոտավորապես 10-ից 12000 դոլարի value as տեղում ecological value։ Հա, ինքը ոնց որ թե դժվար է ինձ համար այդ հայերենը։ Նա ինքը բնապահպանական շահույթ կարող ենք թարգմանել, բայց հասկանալի է, այսինքն առնվազն վնաս չի տալիս։ Վնաս չի տալի ու շատ լավ։ Դրանից ավել արժեք է գոյություն։ Արդեն 300 տոննա հավաքել ենք պլաստիկի տարկով, ամիսու կեսը ինքը անընդհատ գործում։ Դուք արդեն գիտեք, մենք Հայաստանում սովոր չենք ունենք այդ մշակույթը աղբի տեսակավորման։ Մինչդեռ կան բազմաթիվ վերամշակման գործարաններ, որոնց մասին էլ կարծես թե մենք չգիտենք։ Այսինքն իրականում թերևս այդ միջին օղակն է պակասում։ Այո։ Այստեղից այնտեղ։ Բայց ո՞նց է առաջին օղակին, այսինքն սպառողին, քաղաքացիներին այդ մշակույթը պատրաստվում փոխել, որովհետև նախ դուք պետք է այդ մշակույթը ստեղծեք, հետո նոր կարողանաք ձեր բոլոր պլաններին իրականացնել, որովհետև մենք այդ մշակույթը չունենք, մենք չենք վերամշակում աշխարհում։ Տարբեր երկրներում ֆանտաստիկ փորձեր կան։ Ճիշտն ասած, արդեն սկսել ենք։ Իրականում մարդիկ հոգնել են զիբիլի մեջով մանգալ, ինձ թվում է, այսինքն մարդիկ, եթե տեսնեք Facebook-ներում եւ այլն, այնտեղ շատ մարդիկ գանգատվում են ու արդեն մշակույթը կամաց-կամաց փոխվում է։ Մշակույթը դեռ փոխվում է, կներեք ընդհատելով, դեռ փոխվում է չախտոտելու։ Բայց աղբի տեսակավորմանը կարծում եմ դեռ շատ խրախուսել է պետք։ Դրա համար մենք օրինակ այդ առաջին խրախուսմանը, այ ինչ մոդելներով է պետք մարդուն խրախուսել ու ինչա ցույց տալիս աշխարհի փորձը, օրինակ երկրներ կան, որ այդտեղ դե կարող է ձերս լսողները, ռադիո լսողները կասեն, դե այն ու Գերմանիաներում, Ամերիկաներում, Կանադաներում ոնց է, այնտեղ շիշը վերցնում ես, գնում ես մեծ սարքի մեջ ես գցում, սարքը քեզ մի հատ կտրոնա տալիս, կտրոնը տանում ես կասային, կասան քեզ փողա տալի։ Այսինքն մարդ կարա փող աշխատի վերամշակելով, դժբախտաբար չգիտեն, որ այդ փողը արդեն իրանցն էր։ Այսինքն ես եթե ինչ որ գազային ըմպելիքի ըմպելիք առա, ես պետք է տայ դոլար 80 ցենտ, տվել եմ 2 դոլար։ Հա։ Այդ 20 ցենտը մնում է այնտեղ, մինչև ես այդ շիշի իրա ոնց առանց ճզմելու, առանց ոչ մի բերում եմ, հետ եմ հանձնում, ստանում եմ այդ 20-ից 15 ցենտ կամ 20 ցենտ։ Դեպոզիտ է տվել արդեն։ Դեպոզիտ է, դեպոզիտային համակարգ է։ Կամ այդ ամբողջ աշխարհում, ուր որ նորմալ վերամշակում են, այդ ֆինանսավորումը հարկատուների հարկերից, եկամտա հարկից եւ տուգանքներից։ Օրինակ մեր քաղաքում Մոնրեալում մի տեղ կա, որ ունես 5 թե 6 տարի արդեն չեմ հիշում, մեկը մետաղ պլաստիկ ապակի, թուղթ, սնունդ, ամեն ինչ որ վերամշակվում, ամեն ինչ որ վերամշակվում է, ու եթե դու սխալմամբ ամեն ինչ նորմալ, ամեն ինչ նորմալ, բացի մի ապակու շիշ դրել ես պլաստիկների վրա, այսինքն այդ մարդը որ գալիս է տանի, ինքը կարա շատ հեշտ է շիշ վերցնի, դնի ապակիների մեջ ու սաղ տանի։ Հա, չի տանում։ Ոչ թե մենակ պլաստիկի տարան չի տանում, այլ ոչ մի բան չի տանում, աղբտել ամնում, ուտելիքներ ամնում, թուխներ ամնում, ամեն ինչ մնում է, ու դու խայտարակ ես ունում քո հարևանների դիմաց ու մի հատ տուգանք ես տանում։ Հա, հա։ Ու տենց ասենք համ վախով, համ ֆինանսական ու բարոյական վնաս է։ Դեռ այն են կապում, ասում ես, չէ, ես օքե, զգուշ կլնեմ, այդ ինձ նախընտրելի է մի քիչ ժամ ավել ծախսեմ իմ աղբջի սորտավորելուն, կամ հետո 200 դոլար տուգանք ստանամ, արդեն ձեռնտու է ալնում ժամանակ ծախսել աղբջի սորտավորելու համար։ Հիմա մենք հիմա չենք ասում սկսենք սաղին տուգանել, բայց բայց ոչ չէր լինի, որովհետև ամեն դեպքում Հայաստանում փորձը ցույց է տալիս, որ մինչև գրպանին չես կպնում։ Համաձայն եմ, այդ զեբրաների ամուց։ Հա։ Այո, բայց ոնց որ թե կա negative reinforcement, ոնց են բան, էտի պատիժով կարելի է կամ պարգևով, ու փորձը ցույց է տալիս, որ եթե պարգևադրում ես, ավելի լավ է, ավելի պոզիտիվ է անցնում, ու հիմա մենք չենք կարա փոխտանք, որտեվ ասենք մի կիլո պլաստիկը 100 դրամ է, այդ մեր ծախսերն էլ չի փակում, կարանք ոնց կոպիտ ասած ուրիշի փողը դանք, որը այդ կազմակերպություններն են, որ իրանք կարան են փող դնեն գովազդի մեջ, հենա մեզնից են գովազ ստանում, այսինքն նույն բանն է, պլյուս մասնակցում են էկոլոգիական խնդիրները լուծելու մեջ ու կարողանում են մեր այս օգտագործողներին ինչ որ ձևով պարգևատրել այդ մի քիչ առաջ ասած պարգևներով, այդ բոնուսային համակարգով։
հետո կարա ուրիշ բաներ դառնա, այդ ինքը cryptocurrency կարա դառնա, այդ ապակա coin-ը, այդ միավորներ, որ տալիս են կանոն ապակա coin-ը, ու ինքը ոնց որ բան է, էլի, ոնց որ փողել լինի ու հետագայում կարա դա տենց էլ լինի։ Դա ի վերջո 21-րդ դարում փողը միշտ չի, որ այդ կանխիկն է, հա՞։ Հա, չէ, 99%-ը արդեն կանխիկ չի փողի։ Հա, եւ այլ ծառայություններից զեղչով օգտվելը եւս գումար է ու շատ հստակ չափել։ Շատ լավ, հիմա վերադառնանք նորից ապագային։ Ոնց եք պատկերացնում այս եւ բիզնես մոդելի, հա, զարգացման հաջորդ էտապները եւ առհասարակ այս խնդրի վերջնական լուծումը։ Okay, դե իրականում ես ինչ եմ սիրում Հայաստանից, այն է, որ ինքը փոքր է։ Ինքը շատ փոքր է։ Ու ճկուն։ Ու ճկունա, ու կարա եւ որ բիզնես ոլորտում ես, բիզնես մարտիկ, որ հիմա լսեն, կասեն, հա, որ շատ կարևոր է շուտ ծախողել կամ շուտ իմանալ, որ կստացվի ինչ-որ բան, որտեվ եթե 10 տարի անցկացնես ու հետո հասկանաս նոր, որ ծախողել ես ու բիզնեսը, 10 տարի տանցավ, այդ չես կարա հետ առնես այդ ժամանակը։ Ու Հայաստանում, եւ որ ինչ-որ բան փորձում ես, պիլոտային պրոյեկտ ես անում, շատ շուտ կարաս հասկանաս, մի տարի, երկու տարի կարաս հասկանաս, կաշխատի, չի աշխատի, ու եւ որ Հայաստանում կարողացար ինչ-որ ստեղծել, ինչ-որ բան, որ ինքը ոնց որ թե ինքնա կայունա, այդ արդեն կարաս այլ երկրներում էլ ստեղծես, ու հավատացիք, մենակ Հայաստանը չի, որ աղբի ու վերամշակման խնդիր ունի, այլ երկրներում, ասենք մենք ստեղ բախտավոր ենք, վերամշակման կենտրոններ կան, ու շատ են, վաղուց կան, սովետից կան, բայց այլ երկրներում, նաև երկրներ կան, որ հեչ չկան, ու ընդեղ արդեն կարելի է շատ ավելի զարգացնել դա, բայց մեծամասն երկրներում, որ այդ լավ չի աշխատում իրանց վերամշակման համակարգը, նրանց է այդ մասն, որ պակասա սորտավորել ու տանել, ոչ մեկին, եւ որ ձեռնտու չի այդ աղբը տրանսպորտանել, որովհետեւ իր արժեքը այնքան ցածր է, որ վառելա նյութը չի փակում, չեն անում, հա, մենք ձեր ենք թել տանել, բայց պետք է հասնենք քրիտիկական մասայի, հա, մեր ծառայությունը, որ վճարովի ծառայությունը, այդ էլ ասենք 60%-ն է վճարը փակում մեր ծախսերի, համ ես կանտեյներով, որ ինքը արդեն եկամտաբեր է, որ կարա այդ ծառայության մինուսներ փակի։ Շատ լավ, երկու բառով եւս հիշեցնենք, ինչպես ենք կարողանում օգտվել, այսինքն որտեղ գտնել, որ կայքի հասցեն, այս պահին կխնդրեմ ասել։ Ուրեմն, եթե ուզում եք գրանցվեք այդ QR կոդը ստանալու համար, մտնում եք ապագա community app latinator apaga.com/unity.com, կամ Google-ով կարող եք ընտրել ապագա community, ինքը բերում է Facebook-յան աճում, կամ Facebook-յան աճում, այնտեղ գրանցվում եք իբր container user, այսինքն content-ից օգտատեր, 4 ձև կա այնտեղ գրանցվելու իրականում, որտեվ կարաս տնից հավաքների համար գրանցվես, office-ից հավաքների գրանցվես, կամ դառնաս գործընկեր, այդ ecologic life-ի նման ծեղջեր տրամադրել, որ գրանցում եք, թեկուզ տնից հավաքների համար կամ այդ container-ը օգտագործելու համար, ստանում եք QR կոդը, ու այդ QR կոդը ոնց ուզեք կարաք բերեք container-ին ցույց տաք, կարա հեռախոսի վրա լինի, կամ եթե տատին եք ուղարկում, կարաք թուղթի վրա տպել տաք, որ պրոստը պետք է հեռախոսի չափը լինի մոտավորապես, որ սկանավորվի, ու այդքան բան։ Եվ գնում եք Մերգելյան ինստիտուտ, հիմա հետո հարցրել եք ուրա ինքը, ուրեմն Մերգելյան ինստիտուտ, որ մտնում եք, աչ եք թեքվում, ընդ է դրած է ինքը, արտլանչի ներսի մուտքի կողքը, հեշտ կարելի է, շատ հեշտ է գտնել իրան, ու այնտեղ որ մտնում եք, այնտեղ տատիներ են նստած ձախի վրա, ասում են սուր եք գնում, ասում եք գնում եք պլաստիկ թափ, ասում են հա այնտեղ է բալես, ու գնում ես թափում։ Շատ լավ, այ մեր նախազրույցում Հայկը ասաց, որ Հայաստան վերադառնալու իր գերնպատակը եղել է 30 աշխատատեղ ստեղծելը, լավ թիվ է իրականում, այսինքն Հայաստան 30 աշխատատեղը, դա այդպես միջին կայացած լավ ձեռնարկություն է։ Ես ուզում եմ ասեմ, եթե իմ շնորհիվ 30 ընտանիք կարա իրանց երեխեք ուղարկի համասարան, ես կարամ հանգիս մեռնեմ։ Դե դու կարող ես հանգիս տանցնել զարգացման հաջորդ էտապին ու դառնալ ավելի ճիշտ է դա, մեծ ընկերություն ավելի շատ աշխատատեղ ապահովելով։ Ձեր շնորհակալություն, շատ լավ կլինի, որ Հայաստանում իսկապես ապագան լինի առանց աղբի,
Ինչպես ասացինք, որ վերամշակման գործարանները կան, հիմա այդ կապող օղակներն են։ Ես շատ նախաձեռնություններ գիտեմ, որոնք հիմնականում սոցիալական նախաձեռնություններ են, կամավորական են, այսինքն մարդիկ ուղղակի այսպես կամավորության սկզբունքով փորձում են այդ բնապահպանական խնդիրները լուծել։ Շատ լավն են։ Շատ լավն են, բայց ասենք էկոաղ, էկոաղ ունենք մեր տաղավարում հյուրընկալվել են եւս իհարկե։ Բայց մի բան հստակ է, որ եթե փորձում ես այդտեղ գտնել բիզնես մոդել եւ քո մոտիվացիանը էլ ավելի շատ լինում եւ ավելի երկարաժամկետ, չնայած այստեղ մոտիվացիայի մասով կարելի է վիճել, որովհետեւ կամավորներն էլ շատ մոտիվացված են լինում, այո, բայց այդուամենայնիվ ինքը շատ ավելի երկարաժամկետ է լինում, այնպես որ փնտրակ եւ գտեք բիզնես մոդելներ նաեւ այս ոլորտում։ Ձեր շնորհակալություն հրավերն ընդունելու համար, մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց եւ գրանցվեք ապագա community-ում եւ ձեր աղպտեսակավորը կայժում միայն պլաստիկը, հետո արդեն նաեւ մնացած վերամշակվող տարան մենակ պլաստիկը ընդունում, բայց այն ծառայությունը մենք թուղթ ապակել ենք տանում։ Շատ լավ։ Այսքանը հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ, դուք լսում կամ դիտում եք Բիզնեսի անատոմիա հաղորդաշարը։ Ես Աթեն Միքայելյանը, իսկ տաղավարում այսօր հյուրընկալել էի ապագա community ընկերության համահիմնադիր Հայկ Ղազարյանին։ Շնորհակալություն, այսքանը։